Բարև ձեզ, հիմշացրելի աղջիկներ, հետևորդներ, ուզում եմ խոսել ստրեպտոցիդի, քսուկի, ստրեպտոցիդի մազի մասին, նախ գինը տատանվում է նայած դեղատներ 250-ից մինչև 300-300 տենց 20 դրամ, լինում է և ծյուբիկով և ես տեսակը, ծյուբիկով տեսակը ոչ մի անգամ չեմ փորձել, նալ կարծեմ ուրիշ ֆիրմայա, միշտ փորձել եմ կոնկրետ այս տեսակը, բայց կարելի է նայել դարձնել մի հատ փորձել. Սա կարծեմ Հայաստանում արտադրվում Երևան, Դավիթ Հաշեն, 1-20 եւ այստեղ հեռախոսը համար կա Սիրիա, Գոդենդո միջով 23 թիվը, մի խոսքով. Ուրեմն, ինչ կարելի ասել այս մաշկի խնամքի գեղարարական միջոց. Չեմ էլ կարդացի այստեղ ինչ է գրած. Այսպես բացվում է սպիտակ, պինդ, մի փոքր թեղի հոտ ունեցող շատ թեթևակի միջոցը. Ուրեմն, նախ ամենաառաջինը խորհուրդ եմ տալիս բոլոր աղջիկներին ունենալ իրանց կոսմետիկայի մեջ օգտագործել որպես խնամքի միջոց, որպես յուղոտ կրեմ դեմքի համար, շաբաթական գոնե 2 անգամ օգտագործեք, կզգաք ձեր մաշկը ինչ փափուկ է լինում, գլատկի անում, դեմքի ծակոտիները նեղանում, հատկապես էպիլացիաներից հետո իրանք այդ գիշերը ամբողջ դեմքին տարածեք, ոնց որ սկսում եք կրեմները, առավոտյան կզգաք, որ մաշկը բավականին թարմ, հարթ տեսք ունի, դեմքի վրա եթե կան բրիշիկներ, վերացնում, եթե դեմքը թեփոտ է, դայլա վերացնում, եթե դեմքը ինչ որ, չգիտեմ, լինում է, ինչ որ մաշկային հիվանդություններ կարմրում է, այնպես խառը մառը բաներ է լինում, այդ դեպքում էլ է օգնում, սա, չգիտեմ, իմ պամաշնիկն է, ես միշտ ունեմ իրան, իմ կոսմետիկայի մեջ, հրաշք բան է ինքը. Նաև խորհուրդ եմ տալիս մայրիկներին, ովքեր փոքր երեխաներ ունեն, ես իրոք խորհուրդ եմ տալիս անպայման փորձեք և չեք փոշմանի, պամպերսից հետո երբ որ կարմրում է, երեխաներին կրեմներ են չեք քսում, քսեք հենց ստրեպտոցիդի մաս, ոչ մի ուրիշ կրեմ մի քսեք, այդ խանութի դեղատներից վերցրած կամ չգիտեմ ինչ որ բրենդային մանկական կրեմներ, ոչ մի բան, մենակ սա, ու կզգաք, որ մի քանի ժամ հետո կամ հաջորդ օրը ոչ մի կարմրություն չկա մաշկի վրա, այդ որ քրտնխաշ է լինում երեխաների մոտ, կզգաք ինչքան լավ օգնում է, տատիկների մոտ է լինում խնդիր, երբ որ կրծքերը մի փոքր մեծ են կամ արդեն տարիքի հետ ոնց բացատրեմ, ծիծաղելի չնի կախա ընկնում, շատերից եմ լսում, որ բողոքում են, որ այդ կրծքերի ներքևի հատվածը կամ թաշկինակ են դնում, որ կպչում է մաշկի վրա, էլի հատկապես ամռան շոգերին քրտնխաշ է լինում, էլի օգտագործեք ստրեպտոցիդի մաս ու կզգաք, որ շատ լավ օգնում է. Աղջիկները, ովքեր մի փոքր չաղլիկ են, ոտքերի հետ հատվածը, որ իրարակպչում ու քրտնխաշ է լինում, հրաշք միջոց է, մենակ այդ օրը կսում եք, հաջորդ օրը ոչ մի բան չկա վերանում է, ոտքերը, որ շատերի մոտ ճաքճքում են կամ այդ մատների արանքը ոտքերի, կսում եք, շատ լավ պայքարում է, շատ լավ օգնում է, էլ ինչի համար է օգնում, նու երբ որ վերքեր կան, տոչը չնի էլի կարակցեք, ամբողջ դեմքին այդպես տարածեք, կարմրության դեմ, չորության դեմ, թեփոտության դեմ, ինձ Միկին գրել էր, որ իր երեխայի մաշկը թեփոտվում է ու չի օգնում ոչ մի բան, բժիշկների էլ են տարի, ես խորհուրդ տվեցի, մի 2 օր օգտագործել էր ու գրեց, որ օգնեց, ուրեմն թեփոտելու դեմ մաշկը, հա, այդ ոտքերի ճաքերի, ոտքերի չորության համար և այդ քրտնխաշ լինելու դեպքում շատ լավ օգնում է, նաև ասեմ, որ օգնում է գեմարոյի դեպքում, թութքի ժամանակ, և ներքին և արտաքինի դեպքում, 2 դեպքում է, արտաքինի դեպքում կսում եք այդպես, ներքինի դեպքում սպրիչի օգնությամբ եք օգտագործում,
դա էլ կարծեմ թուրքի վերաբերյալ վիդեոյում ունեմ։ Հազար ու մի բանի համար սա օգնում է, դրա համար եմ ասում անպայման ձեռքի տակ ունեցեք։ Որպես նաև յուղոտ կրեմ, ովքեր չոր մաշկ ունենեմ, որ շատ յուղոտ կրեմներ են վերցնում ու սնուցող որպես կսեն, սա կսեք, գիշերներ քնելուց առաջ կսեք, առավոտյան կզգաք ինչքան լավ հարթացրել է, փափկացրել է։ Եղանակի փոփոխության հետ կան մարդիկ, ովքեր բողոքում են անընդհատ չոր մաշկից, օգտագործեք ու չեք փոշմանի։ Իսկ ովքեր կօգտագործեն, գող կլինեն կամ չեմ կարծում, թե ինչ-որ մեկը դժգոհ կլինի, եթե հանկարծ ինչ-որ մի բանի համար հանկարծ չօգնի էլ, հաստատ ինքը վնաս չի տալիս, գրեք իմանամ։ Բայց մամաները անպայման թող այդ մանկական թիթիզ-միթիզ կրեմները հանեն ու սա, գոնե մի անգամ օգտագործեք ու կզգաք, թե ոնց է օգնում։ Նաև պորտի շրջանում նորածիններին, երբ որ արդեն մշակում եք ու այդ վերջի հատվածում պորտ ընկնելուց հետո կարմրություն կա, էլի սա կսեք։ Մենակ հապորտինը չէ, գլխամաշկը, որ թեփոտա լինում ու կարմրություն կա երեխաների, կսեք, ոչ մի վտանգավոր բան չկա, օգնում է։ Նաև հոնքերի հատված, այդ ճակատային հատված երեխաներ կան, որ լինում է, տոտիկներին, մի խոսքով կսեք ու իսկապես արդյունքը կտեսնեք։ Վերջ, այսքանը, հուսով եմ օգտակար վիդեո էր, տատիկների համար էլ վերցրեք անպայման, ովքեր ունեն շատ չոր ձեռքեր արդեն, ոչ մի տենց ուրիշ կրեմներ կարող է չօգնի, բայց սա հաստատ կօգնի։ Հա, մեկ էլ գիտեք ում պետք լինի, այն մարդիկ, ովքեր գաջ են քաշում, այդ գաջից ձեռքերը ճաքճքում է, եթե հանկարծ ձեռնոցներով չնանում, երեկոները կսեք, էլի ձեզ կօգնի։